Վերջերս քրիստոնեական մեկը դրվել մի նոր գաղափար, այսպես կոչված խաղաղության խաչմերուկ։ Օրերս էլ Ռաուսից իմացա, որ Ադրբեջանի կորդերի նախարարը ասել է, որ շուտով լավ լուր կստանանք հայ-թուրքական սահմանի բացման հետ կապված։ Հարց է ծագում, թե այս բոլորը ինչի հաշվին է արվելու, ինչի հաշվին է լինելու այդ խաղաղությունը, ինչի հաշվին է բացվելու հայ-թուրքական սահմանը։ Իրավիճակ նրան, որ մենք սկուտերի վրա Արցախը թադարգելու նվիրել ենք Ադրբեջանին, իր իմաց վերան, որ մի կուսե կտանք միջանց Թուրքիային Ադրբեջանին, մի կուսե իհաշիվ նրան, որ վերադարձնենք կտանք անկլավներ, որ մենք հյուրընկալենք հայրազարից ավել ադրբեջանցի, իհաշիվ նրան, որ սահմանից ինչ-որ որոշ դրույթներ կփոխենք, իհաշիվ նրան, որ ցեղասպանություն կմորանանք, այս բոլորի իհաշիվ կլինի խաղաղությունն ու սահմանի բացումը։ Մենք խաչմերուկ ենք, որովհետև 4 հարևան ունենք, իսկ խաղաղության խաչմերուկ ենք ուզում լինել, որովհետև մուրում ենք խաղաղություն։ Միքի Ադրբեջան ավելի լավ խաղաղության խաչմերուկ կարող է լինել։ Ադրբեջանը 5 հարևան ունի, և դա լավագույն քննությունը կլինի, թե արդյոք դրանք խաղաղություն ուզում են, թե չէ։ Խաղաղության ամենամեծ գրավականը այսօր կլինի այն, եթե Ադրբեջանը համաձայնվի, որ Արցախահայությունը վերադառնա իրենց դները, իրենց հայրենիքը, միջազգային ինչ-որ երաշխիքներով, թեկուզ և ինչ-որ մի աստիճանի ինքնավարությամբ, որ կարողանան նրանք իրենց անվտանգությունը ապահովեն և հանգիստ կան իրենց հայրենի հողի վրա, այդ դա կլինի ամենամեծ քննությունը Ադրբեջանի և Թուրքիային, և առհասարակ, եթե այդ մեր երկու հարևանները իրոք ուզում են խաղաղություն, այդ դա կարող է լինել խաղաղության խաչմերուկ։ Բայց իհարկե ինչի՞ Հայաստանը դառնալու է այդ խաղաղության խաչմերուկը։ Այսօր իրոք մեր գլխավոր օրագրական հարցը պետք է լինի Արցախահայության իրենց հայրենիքը վերադառնալու հարցը։ Միջազգային առությունը այսօր գոհ է դրան, ինչպես 1944-ին պատերազմից անմիջապես հետո բոլոր աշխարհը ասում է, որ զենքի ուժով հնարավոր չի այս հարցը լուծել և փակել, որ Արցախի կարգավիճակի հարցը բաց է մնում, առնվազն խոնե ասում են, որ միգուցե կարգավիճակի հարցը դմնա հաջորդ սերունդներին, բայց Փաշինյանը և իշխանությունը ամեն ինչ արեցին, որպես այդ հարցը մոռացվի, և այսօր մենք կոչեցինք Արցախը, թդարկեցինք, բացի նվիրեցինք Ադրբեջանին, որտեղ մենք արհամարեցինք այդ կոչերը, մենք գնացինք այդ ճանապարհով, նույնը այսօր է։ Աշխարհը պատրաստ է այսօր մեզ աջակցելու, որպեսզի Արցախահայությունը վերադառնա իրենց դները։ Նրանք միջազգային օրենքի շրջանակներում ունեն այդ իրավունքը, բայց այսօր արվում են նույնը։ Պաշինյանը և իշխանությունը ուղղակի արհամարում են այդ հարցը, ուզում են ընդմիշտ փակեն։ Ավելին, այսօր ինչ-որ մի նոր ալիբի են գտել արդեն, և դա շրջանակության մեջ է դրվել։ Առայն որ եթե հանգած մենք Արցախահայության իրենց դները վերադառնալու հարցը բացվածենք, ապա Ադրբեջանը իր քաղաքացիների Հայաստան վերադարձնելու հարցը կդնի։ Բայց սա արդեն, ասեմ, միաժամանակյա անպարոյականության և յունաստական անմեղսունակության քաղաքացիներն է։ Անպարոյականությունը, որովհետև Փաշինյանը և իշխանությունը արդեն մի տարուց ավել է, որ ադրբեջանցիների Հայաստան գալու հարցը քննարկում են և համաձայնություն են տվել, անկլավների վերադարձի հարցին են համաձայնություն տվել, և հիմա խոսել ինչ-որ այդ երկուս նույն հարցյան վրա ուղղակի անպարոյականություն է։ Իսկ դիվանագիտական անմեղսունակությունը, եթե դու թույլ ես տալիս, ինչ-որ դու նախ կարծես, որ այդպես է կամ թույլ տաս այլոց, որ այդ երկուսի վերադարձը նույն հարկության վրա դնեն, Արցախահայության իրենց դները վերադառնալու հարցը այսօր վերաբերում է նրան, որ նրանք ընդամենը մի ամիս առաջ էթնիկ զտման արդյունքում դարձել են փախստական, այո, Հայաստանում, բայց նրանք փախստական են, որտեղ իրենց դների դուրս են բլնդվել։ Նրանք այսօր իրավունք ունեն, նրանք իրենց դուները գնան, իրենց հայրենիքը, որտեղ ապրել են սերունդներով հազարամյակներ, որոնք երբեք Ադրբեջանի կազմում չեն եղել, սովետական շրջանում էլ ունեցել են ինքնավար մարզ, և նախորդ 30 տարում էլ վարել են ինքնավարության պայքար, այդ երկու վերադարձերը ինչ-որ նույն հարցության վրա դնելը դա իսկապես դիվանագիտական անմեղսունակության քաղաքացիներ են։ Այսօր այդ հարցը մենք հետևում ենք Փաշինյանին պետք է գենթանի պահենք, և այսօր իսկապես փորձենք
ինստիտուցիոնալ ինչ որ մեխանիզմներ գտնել, որովհետեւ այդ հարցը դնենք միջազգային հանրության առաջ, չմոռացվի։ Ինչպես դարկավճանի հետ կապված եւ արհամարհվեց այդ կոչերը եւ գնացին այդ ժամանակով մոռացվեց եւ այսօր մենք ունենք Արցախ եւ այնտեղ չկա հայություն, նույնը դինելու այստեղ մի քանի ամսից այդ հարցը ընդհանրապես մոռացվելու է։ Դրա համար այդ հարցը մենք է դարձնել այսօր գլխավոր օրակարգային հարց, բայց ես իրոք հույս չունեմ, որ այս իշխանությունները կգնան այդ ժամանակով։ Դրա համար մենք ինչ որ Արցախցիների հետ միասին պետք է մտածենք ինչ որ ինստիտուցիոնալ միջոցներ գտնենք, որ այդ հարցը կարողանան իսկապես բերել միջազգային հանրության ուշադրության կենտրոնում դնել։ Նաև Հայաստանը իր անկախության առաջին օրվանից 4 ղեկավար է ունեցել, 3 նախագահ, իսկ Հանրապետության փոխադրումից հետո արդեն վարչապետ։ 3 նախագահների ժամանակ էլ առաջին 3 Ղարաբաղում ընդգրվել է նոր նախագահ։ Պայքար 3 նախագահների զորը մեկը գնալով Արցախ այդ նախագահի դեմոկրատիային չի բարել։ Այդ 3 նախագահների զորը մեկը չի դանկնել Ստեփան Ալերի հրապարակումն եւ ասել Արցախը Հայաստան է ու վերջ։ Փաշինյանը այդ երկուսն էլ արել է, գնացել է Երկման Արարողության եւ բարել է Շուշիում նորընտրյալ նախագահի հետ, դանկնել է Ստեփան Ալերի հրապարակում, ասել է Արցախ Հայաստան է ու վերջ։ 44 օրյա պատերազմից ընդամենը են մի քանի օր առաջ Փաշինյանը Մագենատարանի դահլիճում ներկայացրել է Հայաստան 2050 իր դեսլագանը։ Փաշինյանը իր իշխանությունը սրանք ուղդի ականջում քնած են եղել, սրանք չեն իմացել ինչ են անում, և այսօր նույնն է վիճակը։ Այդ քոլորի արդյունքը եղավ այն, որ ստուդերի վրա մենք Արցախը թագարկեցինք ու նվիրեցինք Ադրբեջանին, և այսօր ստուդերի վրա թրված է Հայաստանը արդեն, բայց չգիտեն ում են նվիրելու տեղ, չգիտեն, սրանք գործոբաց են։ Այս խաղության խաչմերուկը դա է, ստուդերի վրա դրել են, չգիտեն թե ում դան։ Իմ հիմնական մտահոգությունը հետևյալն է, եթե չզարմանաք, եթե ինչ որ ասելու եմ, դա իրոք տեղի ունենա։ Շատ հավանական է, որ ոչ մի Արցախցի էլ չկարողանա վերադառնալ իր տունը, իր հայրենիքը, բայց ինչ որ պահի մենք արդեն տեսնենք, որ անկլավներ ենք տվել Ադրբեջանին և հյուրընկալել ենք 100,000-ից ավել ադրբեջանցիների։ Սա հնարավոր է, որ տեղի ունենա, չզարմանաք։ Այս իշխանությունները շարունակում են ուղտի ականջում քնած մնալ, և իրոք սա ինձ չի զարմացնի, այնքան ժամանակ, որ թերևս այս իշխանությունները գոյատևում են այս տարից հետո և ղեկավարում են մեր երկիրը, չզարմանաք, եթե տեղի ունենա ամենաանհավանականը մեզ թվացող, ամենաաներևակայելին, որը սրանք գորազ են, դիվանագիտորեն ամեղսունակ են և իրոք չգիտեն ինչ են անում։